Չգիտենք, չգիտենք, հաշիվը չգիտենք, երևի մի 30 հոգ։ 30 տղայի տարել է։ Ասում են, ինչքան են ստեղ եկել, ինչքան քանի հոգի են ավել։ Ես նոր եմ եկել, ես ոչ մի բան ստեղ եկել։ Չգիտեմ կոնկրետ, երևի։ Չգիտեմ, ոչ չգիտեմ։ Նրանց են տարել։ Մենք որը զոր գնացել ենք հանգստանալու, տեղյակ չենք ոչ մի բան։ Ու չգիտենք քանի հոգի են։ Մերս ուղեր են մտնելու համար ճանապարհ բացեցին։ Որ դուք համար ճանապարհ բացեցեք։ Հա կանազերսման համար։ Սապյորների։ Սապյորների համար։ Սապյորների։